Ja, pues ասում որ ամենաբախտավոր ժողովուրդներ մեկն ամբողջ աշխարհում, որովհետև ունեն աշխարհում ամենահամեղ ծիրանը, արևի համ ունեցող արևահամ ծիրանը։ Ես այդ մտքի հետ շատ համաձայն եմ, որովհետև իսկապես ծիրանը արևահամ եւ դրախտային իրք է, եւ անպայման այն հարկավոր է իսկապես վայելելով եւ այդ իր բոլոր համի երանգները զգալով ուտել։ Մենք ունենք ծիրանի ծառ, որը ահա այսպիսի նաեւ հետաքրքիր նստելու վայր ունի, նստելու եւ խորհելու։ Ես այստեղ գալիս եմ իհարկե հաճախ, եւ իհարկե իրենից այսպես շնորհակալություն եմ հայտնում, որովհետեւ երբ հպվում ես ծառին, իսկապես զգում ես նրա հզոր էներգիան, եւ անպայման կարծում եմ պետք է ծառերի շնորհակալություն հայտնել, որ իրենք այսքան առատաձեռն են մեր նկատմամբ ու մեզ արժանացնում են այս արևահամ մթերքը վայելելու բախտին։ Ահա, մենք ծիրանից պատրաստում ենք կոմպոտ, հյութ, ջեմ եւ իհարկե չիր, առանց շաքարի հավելումի, որովհետեւ ես շաքարավազ չեմ սիրում։ Արևի պտուղը իր մեջ իհարկե պարունակում է շատ օգտակար վիտամիններ, արևը պարունակում ի վերջո օգտակար հատկությունների, ծառի շնորհակալություն հայտնելու, ծիրանով հետաքրքիր այլ համեղ բաներ պատրաստելու մասին, հա, էլ ինչ կարող ենք պատրաստել ծիրանից, ես կտեղադրեմ այս նյութի տակ, հա, պատումի մեջ, բայց մի թողեք ծիրանը վայելելու կարևոր այդ բախտավորությունը, որը դուք ունեք։ Ահա, նաև չիրը, որը բնական ճանապարհով է օրգանիկ, որևէ շաքարային հավելում չկա, ես չեմ սիրում եւ խորհուրդ էլ չեմ տալիս, շատ օգտակար է աղիների աշխատանքի համար, հա, ծիրանաչիրը մարսողության համար, սրտի ահա մի փոքր այսպես ինքը արևի ճառագայթները ջերմությունը իր մեջ կառնի ու կտեղափոխեմ ցանցի վրա, որպեսզի օդափախությունը լինի եւ ավելի լավ եւ հյութեղ ջրեր ստանամ։